Ինչպես եւ նախորդ չափա դոլարը շարունակեց իր հաղթարշավը, աշտարակ կաթին էլ փորձում են ոտքի կանգնեցնել։ Ընկերության առողջացման դեղատոմսը կարծես թե գտել են։ Այն որ տնտեսությունը լավ վիճակում չէ, մեկ անգամ չէ որ բարձրաձայնվում է։ Այս մասին բազմիցս խոսել եւ խոսում են տնտեսագիտական համայնքի ներկայացուցիչները։ Իր այսպես ասած մտահոգություններն այս շապա չթաքցրեց նաեւ մեր երկրի գլխավոր դրամատունը։ Ավելին կենտրոնական բանկը վերանայեց տնտեսական ակտիվության վերաբերյալ վաղորոք արված իր կանխատեսումը։ Մեր երկրի տնտեսական աճն այս տարի նվազ կլինի այն թվից, որը նախապես կանխատեսում էր կենտրոնական բանկը։ 2016 թվականի տնտեսական աճը կլինի 1.3-ից 1.8%-ի միջակայքում։ Ավելի վաղ գլխավոր դրամատունը կանխատեսել էր 2.8-ից 3.4%-ի աճ։ Թվերի փոփոխման համար հիմք է հանդիսացել այս տարվա երկրորդ եռամսյակում արձանագրված տնտեսական ավելի ցածր աճը։ Իրեն այսպես ասած չի արդարացրել նաև առևտրաշրջանառությունը։ Երրորդ եռամսյակում ոլորտի համեստ ծավալները պահպանվել են։ 2016 թվականին արդյունաբերության և ծառայությունների ոլորտներն աճ արձանագրեն, շինարարության ու գյուղատնտեսությանն էլ անկում։ Գյուղացիների պարտքերը շալակած ու գործունեությունը դադարեցրած աշտարակ կաթին փորձում են ոտքի կանգնեցնել։ Շաբաթվա կեսից ընկերության արտադրանքը կրկին հայտնվեց խանութներում, իսկ օգնության ձեռք մեկնել է Միացյալ Նահանգներում գործող Ադրարեմարան։ Աշտարակ կաթի սեփականատերը կդառնա թե ոչ, դեռ իրենք էլ չգիտեն։ Սա բարդ գործընթաց է եւ մեկ օրում հարցին լուծում տալը թերևս խելամիտ չէ։ Առողջացման ծրագրի ղեկավար Արտակ Ավաքյանն ասում է, անշարժ գույքի գույքագրում են իրականացնում, որից հետո կորոշեն անելիքները։ Այս պահին դեռևս ներդրումներ են իրականացնում եւ քիչ-քիչ մարում գյուղացիների պարտքերը։ Կազմակերպությունը շահագործող լիահույս է, որ առաջիկա շաբաթների ամիսների ընթացքում, երբ որ վստահություն կունենա, որ կարողացավ վերագտնել այն կորցրած դիրքերը, կապահովի կայունություն։ Նախնական պայմանավորվածություն ենք տանում բոլոր գյուղացիների հետ, որ մենք փորձում ենք իրանց օգնել, իրանց հին պարտքերը մարելու մասով, բայց մենք չենք կարա այս պայն միանգամից իրենց բոլորի հին պարտքերը մարել։ Մթերում, մարումներ, այդ բոլորի հետ անհատական, ամեն մեկի հետ անհատական փորձում ենք համաձայնության գալ, առանց ոչ մեկին նեղացնելու։ Ինչ են արել այս երկու ամիսների ընթացքում։ Կառավարության անդամները թղթի վրա մեկ առ մեկ գրել են արած չարածը։ Վարչապետին դեռ արվածը չի գոհացնում։ Հանձնարարականների ցանկը կրկին ընդլայնեց, աշխատելու են արտակարգ ռեժիմով։ Հաջորդ հանդիպմանը Կարապետյանը շոշափելի արդյունքներ է ակնկալում։ Մյուս տարվա աշխատանքների պլանավորում մեր գերատեսչությունների ղեկավարների կամ առաջին էշելոնի կառավարիչների համար դեկտեմբեր ամսին աշխատանքների կազմակերպման համար արտակարգ ռեժիմ ենք հաստատելու տարին ամփոփելու համար եւ հաջորդ տարին պլանավորելու համար։ Իսկ մինչ այս նախարարները ներկայացնում են իրենց գերատեսչությունների առած չարածը։ Ծանրաձողին առաջինը գլխավոր ֆինանսիստն է մոտեցել։ Երկու ամիսների ընթացքում աշխատել են երկրի գլխավոր ֆինանսական փաստաթղթի 2017 թվականի բյուջեի նախագծի մշակման վրա։ Աշխատանքներ են տարել նաև թափանցիկության բարձրացման համար։ Արդարադատության նախարարությունն էլ ներդրել է ապօրինի հարստացման և կանխի գործառույթների սահմանափակման օրինագծերը։ Բարձրագույն կրթության մասին օրենքի փոփոխությունն ու ավագդպրոցների ծրագրերի արմատական բեռնաթափումն էլ իրականացրել է կրթության և գիտության նախարարությունը։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության ստեղծած հարթակների միջոցով էլ շփվում են բիզնեսն ու պետությունը։ Այս երկու ամսվա մեջ որ բիզնեսի ձեռը բռնել ենք, ինչ խնդիր ենք լուծել, աշտարակ կաթը բանկրոստվեց, փրկում ենք, չենք փրկում, մեզ բոլորիս պրոդուկտ է պետք, այս եմ արել, բանրի պայմանագիր եմ ստորագրել, այսքանի, այսքան մուլտիպլիկատիվ էֆեկտ, այս գործարանում խոչընդոտ է եղել, հարկայինը ճնշում էր ոչ օբյեկտիվ, գնացել ենք կողքը կանգնել ենք, ստեղ փաստաթուղթ ենք սարքել, այս ձևի է ինձ պետք։ Դա ինձ էլ են կարել, պան վարչապետ, ալրոս այդ տնօրինի հետ իմ պայմանությունից հետո մեր ադամանդագործները շատ ակտիվացել են եւ կարող են ավելի որակյալ եւ մաչելի հումք ձեռք բերեն, շարժը արդեն կա։ Քաղավիացիան էլ էժան չվերթ իրականացնող ավիաընկերություններին Հայաստան բերելով է զբաղված։ Արդյունքն էլ դեկտեմբերից Գյումրի օթակայան չվերթեր իրականացնող ռուսական Պաբեդան է։ Վարչապետի հանձնարարականները հալած յուղի պես է ընդունել ՊԵԿ-ը։ Մոտ ապագայում
շատ կարճ ժամանակահատված հետո հասարակության տեսանելի կլինեն արված քայլերը։ Գյուղացուն շարունակում են վճարել խաղողի մթերումից գոյացած պարտքերը։ Գյուղատնտեսության նախարարությունը միջոցներ է ձեռնարկում Հայաստանից Իրան մսամթերքի արտահանումը կազմակերպելու համար։ Հարողջապահության գլխավոր պատասխանատուն նախ զեկուցեց օպտիմալացումից։ Տնտեսելու են մոտ 2 միլիարդ դրամ։ Հետո ասաց, որ վերանայվել են դժվարամատչելի ծառայությունների սոցփաթեթով տրամադրվող ծառայությունների գները։ Վարչապետը հանձնարարականներից զատ սիրում է նաև հյուրերի ընդունել։ Այս անգամ էլ Կարապետյանը սեղանի շուրջ նստել էր փոքր և միջին ձեռնարկատերերի հետ։ Ոլորտի ներկայացուցիչները խոսել են նախորդ հանձնարարականների կատարման ընթացքից, իսկ հանդիպման օրակարգում մաքսային կարգավորման վարչական իրավախախտումների վերաբերյալ առաջարկվող օրենսդրական փոփոխություններն էին։ Կարապետյանը հյուրընկալել էր նաև դոնոր կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Գուցե եւ դուք տեղյակ եք, մենք նախատեսել ենք ծիգերի օպտիմալացնելու գործընթացը։ Մենք ուզում ենք աշխատանքը սարքել ավելի արդյունավետ, հաստատում ծախսերը ավելի պակաս։ Հաջորդ հարցը, որը մենք ուզում ենք ձեր հետ քննարկենք, վարկերը, վարկային ծրագրերը, իրենց առաջնահերթությունը։ Դուք գիտեք, որ մենք միջև տարվա վերջ մոտ օրերս ստեղծում ենք ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոն, կամ այլ կերպ ասած բարեփոխումների կենտրոն, որտեղ նախատեսում ենք համագործակցել մաքսիմալ շահագրգռված ուժերի հետ, այդ թվում մասնավոր սեկտորի հետ, և քննարկել ուր ենք գնալու և ուր ենք տանելու մեր երկիրը։ 4 տարի շարունակ պետական աջակցության ծրագրի շրջանակում հանրապետությանն ազոտական պարարտանյութ է մատակարարել Մասի Սիբերիությունը։ Ընկերությանը գյուղատնտեսության նախարարությունն ընտրել է առանց մրցույթ հայտարարելու։ Իսկ ծրագրի շրջանակում յուրաքանչյուր տարի բավարարվում է մեր երկրում ազոտական պարարտանյութի պահանջարկի 74%-ը։ Անցած տարի Մասի Սիբերիությունը մատակարարել է մոտ 33,000 տոննա պարարտանյութ, իսկ հասույթը կազմել է 2 միլիարդ դրամից ավելի։ Բացի այս, ընկերությունը ստացել է մոտ 4 միլիարդ դրամի բյուջե տային 60.1%-ական տոկոսադրույքով։ Մրցակցային մարմինը պարզել է, որ Մասի Սիբերիությունը պարարտանյութի 1 տոննան Վրաստանից ձեռք է բերել 323 դոլարով, մինչդեռ գրին պրոդուկտը 1 տոննան ձեռք է բերել 239-ով։ Հանձնաժողովի ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մրցույթ անցկացնելու դեպքում պետությունը կխնայեր 1.5 միլիարդ դրամ։ Մրցակցային մարմինն այն համոզմունքին է, որ պարարտանյութի մատակարարումը պետք է իրականացվի մրցութային եղանակով։ Սրա հետևանքով առաջին հերթին պետությունը հնարավորություն կունենա զգալիորեն տնտեսել և ավելի խնայողաբար օգտագործել պետական բյուջեի միջոցները, երկրորդ, ավելի մեծ թվով տնտեսվարողներ կկարողանան մասնակցել մրցույթներին և արդյունքում կբարելավի մրցակցային միջավայրը։ Դեկտեմբերի 1-ից մաքսային արժեքի հայտարարագիրը հնարավոր է ներկայացնել էլեկտրոնային եղանակով։ Այս կերպ նվազագույնի կհասցվի մաքսային մարմին հայտարարատու շփումը։ Գործարարը կարող է մաքսային արժեքի հայտարարագիրը ներկայացնել իր գրասենյակից, առանց մաքսատուն այցելելու և ցանկության դեպքում առանց բրոքերի միջնորդության, խնայելով թե ժամանակ, թե միջոցներ։ Պետեկամուտների կոմիտեի մաքսային հսկողության վարչության պետ Գևորգ Սաղոյանի խոսքով իրականացվել է հայտարարատուների և մաքսային միջնորդների ուսուցում։ ԵԹՄ երկրներից Հայաստանն առաջինն է, որ մշակել և կիրառում է մաքսային արժեքի հայտարարագրի ներկայացման էլեկտրոնային համակարգը։ Բնակարանային հիփոթեք ունեցող քաղաքացիների իրավունքներն առավել պաշտպանված կլինեն։ Վարկատուններն այսուհետ պարտավոր են սպառողներին մինչև վարկը տրամադրելը մանրամասը ներկայացնելու բացատրել վարկի հետ կապված մի շարք կարևոր պայմաններ, ինչպիսիք են վարկի արդյունավետ տոկոսադրույքը, այն ծախսերը, որոնք քաղաքացին պետք է կատարի վարկ վերցնելիս, ժամկետից շուտ մարելու հնարավորությունը, դրա իրականացման կարգն ու հետևանքները։ Վարկատուն հնարավորություն կունենա տույժ կիրառել միայն այն դեպքում, երբ վարկը վաղաժամկետ մարվում է առաջին 3 տարին ընթացքում գնահատողը չի կարող փոխկապակցված լինել վարկատուի հետ կամ բանկը չի կարող ուղղորդել սպառողին օգտվել իր նախընտրած գնահատողից։ ԵԹՄ երկրները հաջորդ շաբաթ հնարավոր է հաստատեն վարկային պատմությունների փոխանակման մասին համաձայնագիրը։ Այն հնարավորություն կտա փոխարուններին վարկ ստանալ նաև միության մյուս անդամ երկրներից։ Կոմերսանտի փոխանցման նախագիծը դեռևս նախորդ տարվանից էր պատրաստ։ Համաձայնագրի կյանքի կոչման, այսպես ասած, խոչընդոտել է Ղազախստանը։ Երկիրը հրաժարվել է տեղեկատվություն տրամադրել պետական մարմինների միջոցով։
Հյուսիս հարավգազատարը, որը ռուսական գազը Վրաստանով հասնում է Հայաստան, հնարավոր է վաճառքի հանվի։ Այս մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Գեորգի Կվիրկաշվիլին, ընդհանրացնելով, որ երկրի կառավարությունը քննարկում է պետությանը պատկանող նավթի և գազ ընկերության բաժնետոմսերի 25%-ի վաճառքի հարցը։ Կվիրկաշվիլի խոսքով, եթե շուկայական համապատասխան կոնյուկտուրա լինի, հստակ որոշում կկայացնեն, սակայն պետք է հարցին ճիշտ և զգուշ լուծում տալ։ Այս շաբաթ փոփոխություններ եղան Հայաստանում Ամերիկյան առևտրի պալատում։ Նախագահի պաշտոնը ստանձնեց Կոնտուր Գլոբո ընկերության Հայաստանի ներկայացուցիչ Արա Հովսեփյանը, փոխարինելով Տիգրան Ջերբաշյանին։ Այսպիսին էր անցնող տնտեսական շաբաթը։ Շարունակեք հետևել տնտեսական զարգացումներին, նոր իրադարձություններով կհանդիպենք երկիրն այսօրի գլխավոր թողարկման ընթացքում։ Լավ եղեք։